դպրոցը եւ ինձ համար մեծ ցավ է այս վիճակը, որ արդեն հասել են դպրոցներին, էլի։ Ասենք բոլոր համակարգերը ավիրված, բոլոր կառույցները ավիրված, հիմա արդեն դպրոցը։ Ես ուղղակի ապշած եմ այս երեխաների վրա, որ իրանք տենց լսել են այդ մասին եւ սենց դուրս են եկել իրանց բան ու կամքով ու այսենց պայքարում են։ Շատ ողջունելի է, ես միանգամից եկա միացա, թե որպես այս դպրոցի սան, թե որպես երկու երեխայի ծնող դպրոցի, եւ կարծում եմ պետք է անպայման այս երեխաների ձայնը հասնի տեղ, զրո ձայն հավաքած մի կին իրավունք չունի, էլի։ Մեր դպրոցը, նենց դպրոցը, Տիկի Սարուխանյանը այնպես է պահել այս դպրոցը, որ ես ամենաշատը մեծ ցավ եմ ապրում, որ ինքը հիմա այնտեղ չէ, բայց ամեն դեպքում գոնե լինին այնպիսի մարդ, որին ճանաչում են, որը դպրոցին սովոր է, այս դպրոցի բոլոր երեխաները միշտ ինչ-որ մի բանի ես բոլոր իմ դասարանցիները, մեր բոլոր կադրեր են դառնում, շատ լավ կադրեր։ Կարծում ինչ է ամեն դեպքում քաղաքապետարանը ուզում, որ իր թեկնածուն անցնի, եթե աշակերտները, ծնողները, ուսուցիչները համաձայն չեն։ Մի բան ասեմ, այս մեր դպրոցի մասին այնքան բաներ են խոսել, միշտ, ես ասում եմ, երևի 5 պակալենյա մենք սովորել ենք այս դպրոց, Չեխովի դպրոցում պապայիցը սկսած, միշտ խոսել են, որ սենց հա, կա շարք կա բան, բայց ես կյանքումս նման բանի ականատես չեմ եղել, երևի մտածում են, որ ճոխ վիճակ է, գան Տիրանան, էլի ուրիշ ինչ կա, բայց նման բան երբեք չի եղել, ինչ որ խոսացել են, գումար են տալի, որ ընդունում են դպրոց, ես բազմիցս երեխաներ եմ տարել, մտել եմ Գայանե Սարուխանյանի մոտ, ընդունվել են երեխաները առանց ոչ մի նման բանի, ուզում եմ ասեմ, միաժամանակ մենք բոլոր ծնողներով, դե երեխաները հենա տեսնում եք ինչ են անում, մենք էլ ծնողներով իրենց աջակցելու ենք ու չթույլ չենք տալու այս դպրոցը, որը որ շատ բարձր անուն ունի Հայաստանում, միանշանակ չենք թողելու փչացնեն։ Շնորհակալություն շատ, ձեզ եմ շնորհակալ։